Այս կառավարությունը որևէ հույս չի ներշնչում, որևէ սпасելիք անանալ է ակնկալել այս կառավարությունից։ Որովհետև ի սկզբանե հայտարարվեց, որ շարունակվելու է այն ծրագիրը, որը կյանքի էր կոչել արդեն էքս վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Եթե խորհրդարանական 4 ուժը եւ հանրությունը իր դժգոհությունն էր հայտնում վարչապետի ծրագրից, վարչապետի քաղաքականությունից եւ վարչապետի գործունեությունից, հետեւաբար շարունակել նույն կուրսը, նույն քաղաքականությունը նշանակում է դատապարտել երկիրը պարտության, դատապարտել երկիրը կործանման։ Իսկ այն, որ այսօր մեր երկիրը տնտեսապես գնում է դեպի կործանում, դա ակնհայտ է, բյուջեն դատարկ է, չկան տարածաշրջանային ծրագրեր, Հայաստանը դուրս է դրված տարածաշրջանային բոլոր ինտեգրացիոն գործընթացներից և ծրագրերից, Հայաստանը վերածվել է ինքնաբավ պետության, ինքը իրեն ապրում է, որևէ մեկի հետաքրքրությունը առաջ չբերելով։ Այս ամենը մեր կառավարության գործունեության ձախավերության հետևանքն է։ Հետևաբար նույն մարդիկ այսօր կառավարությունում շարունակելու են իրենց քանդարարական գործունեությունը։ Ինչ վերաբերում է ոչ իշխանական 4 ուժի վերջին օրերի արձանագրած զարգացումներին, ի սկզբանե համոզված եմ եղել, որ մենք բոլորս հայտնվել ենք մեծ քաղաքական թատրոնում, մեծ քաղաքական խաղի շրջանակի մեջ։ 2008 թվականից գոյություն ուներ Սերժ Սարգսյան Լևոն Տեր-Պետրոսյան ալյանսը, որը գործում էր բավական թակուստ վաճառ, բավական հետարքիր կոնցեպցիաներով։ Երեք ակնհայտ դարձավ, որ ոչ իշխանական ուժերի գերակշռող մեծամասնությունը, բացառության դաշնակցության, որ ունի իր խաղը, իր խաղն է խաղում, նույնպես խաղ է, բայց իր խաղն է խաղում։ Մյուսները դրանք բոլորը Սերժ Սարգսյանի դրած օրերն են, Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, այս եռյակի խաղերի խամաճիկներն են։ Օրինակ երկրի հայտարարությունը, որ դառնում է ընդդիմադիր և 24 ժամը դեռ չլրացած, դավում է ինքը իր սկզբունքները և քվեարկում է գալու Սահակյանի օգտին, Բարգավաճ Հայաստանի մի շարք պատգամավորների հայտարարությունները, որ քվեարկել են խղճի մտոք, արդեն իսկ խոսում է այն մասին, որ այս ոչ իշխանական ուժերը այսքան ժամանակ ընդամենը շատ վատ թատրոն են խաղաց, ցավոք սրտի հիասթափեցնելով ժողովրդին, ցավոք սրտի կորցնելով վստահության բոլոր հենարանները։ Սա արդեն մեր երկրում քաղաքական ճգնաժամի սկիզբն է։ Խորհրդարան այսօր կանգնած է քաղաքական ճգնաժամի երկրին, երկրի քաղաքական դաշտը կանգնած է քաղաքական ճգնաժամի մեջ։ Օրինակ երկրին հորինելով իբրև ընդդիմություն, իշխանությունները թույլ տվեցին մի ճակատագրական և ստրատեգիական սխալ։ 2006-ին արդեն օրինակ երկիրը գնացել էր այդ ճանապարհով։ Օրինակ երկիրը արդեն իրեն հայտարարել էր ընդդիմադիր 2 տարի անց մաս կազմելով իշխանության։ Հետևաբար պետք է փոխվեին խաղի կանոնները, պետք է փոխվեր դրամատուրգիան։ Բայց քանի որ մեր իշխանությունների երևակայությունը շատ սահմանափակ է, այդ իսկ պատճառով արդեն ակնհայտ է, թե ինչ է տեղի ունենում։ Իհարկե այս ամենի մեջ կան բավական ստորջերյա խաղեր, ստորջերյա հարցադրումներ կան։ Մեզ պետք էր կառավարության ղեկավարի հրաժարականը, մեզ պետք էր այս դաթարը, որն առաջացավ, որպեսզի Հայաստանը կարողանա ինչ-որ հարցերում խույս տալ Եվրասիական միության անդամակցության այս գործընթացներին, Մաքսային միությանը։ Սա ընդամենը տայմ-աութ էր, որ վերցրեցին մեր իշխանությունները, այսպես ասած զոհելով ճակերտավոր Տիգրան Սարգսյան։ Եվ ոչ իշխանական ուժերի հիմնականում, ոչ իշխանական ուժերի պայքարը պարզվեցրել ոչ թե գաղափարախոսության համար է, ոչ թե երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակի բարելավման, ոչ թե նոր ծրագրի իրականացման համար է, այլ ընդամենը Տիգրան Սարգսյանին փոխարինել Հովիկ Աբրահամյանը։ Ավելի վատթար գոնե Տիգրան Սարգսյանին, որքան ես քննադատել եմ, բայց ինտելեկտուալ է, տնտեսագետ։ Գալիս եմ մեկը, ով առաջնորդում է կոլխոզ սովխոզային տարիների հոգեբանությամբ և արդեն իսկ կրկնում է Արթուր Բաղդասարյանի պոպուլիստական քայլը։
Բուրժուա դեմոկրատական հեղափոխությունը, որի մասին խոսում էր Լևոն Տեր-Պետրոսյանը եւ նրան աջակցում էին ոչ իշխանական ուժերը, բազմ է վաղուց ավարտվել է։ Երեք ընդամենը այդ հեղափոխության վերջին արարն էր։ Երեք վարագույրը փակվեց։ Ուրեմն այսօրվանից մենք պիտի մտածենք հզոր ընդդիմություն ունենալու համար։ Ցավոք սրտի մեր քաղաքական դաշտում շատ են իշխանական նախագծերը, իշխանական պրոյեկտները շատ։ Անգամ ենթադրություններ ունեմ, որ դեմ շարժումը նույնպես իշխանական պրոյեկտ։ Սա էլ հորինվել է, դարձյալ է Մաքսային միության, Եվրասիական միության ֆոնին ժողովրդի ուշադրությունը այլտեղ տանելու, ինչպես անցած տարի 150 դրամի պատմությունային ժամանակ էր, որին հաջորդեց Մաքսային միության մեր անդամակցության հայտարարությունը։ Սրանք իշխանությունը ժամանակ առ ժամանակ նետում է ասպարես, հիմա էլ փորձեցին օրինաց երկրին նետել, բայց օրինաց երկիրը ակնորի երրորդ կանչին չսպասեց և անմիջապես մատնեց ինքներին։